կյանքը պարավ կարճավիզ էր։ Դեղի համ ունեցող օրերի ընթացքում։ Քաղվածքներ են հոգեկան հիվանդությամբ տարապող 48-ամյա հիվանդի բանաստեղծություններից։ Հանճարեղությունից խելագարություն ընդամենը մեկ քայլ է։ Հոգեբույժը ասում է ու տարակուսում, ինչից է առաջանում հոգեկան հիվանդությունը, հարցը լսելիս։ Հոգեկան աշխարհում խնդիրներ ունեցողներն են վրցնել։ Դժվար է ենթադրել այդ պահի իրենց զգացումներն ու ապրումները։ Հանճարից մինչև հոգեկան հիվանդությունը մի քայլ է իհարկե, դակա, և ոչ միայն արվեստի ներկայացուցիչներ, այլև շատ հայտնի քաղաքական գործիչներ ունեցել են այս կամ այն պրոբլեմը հոգեկան առողջության հետ կապված։ Կարո՞ղ եք թվարկել մի քանիսին։ Դե գաղտնիք դեր չկա, ասենք նույն Հիտլերը, նույն Նապոլեոնը, նրանք ունեցել են որոշակի պրոբլեմներ, չէ՞, որ ամենահամենա հանրաճանաչ մարդիկն են եղել, չէ՞, որ մտածում են քաղաքական Օլիմպում, բայց նրանց մոտ եղել է նույն Ներոնը։ Այսինքն այն 5 տարերից դեռ գալիս է, որ շատ-շատ մարդիկ, որոնք ունեցել են հանրության մեջ բավականին բարձր դիրք, ունեցել են նաև որոշակի խանգարումներ հոգեկան աշխարհի կողմից։ Օրինակ Նապոլեոնը ինչ հիվանդություն ունեցել։ Նու Նապոլեոնի մասին ասում են, որ նա մոտ եղել է էպիլեպսիա։ Մեզնից յուրաքանչյուր ապահովագրված չէ փաստորեն։ Աբսոլյուտ ոչ մեկս ապահովագրված չէ։ Կյանքում յուրաքանչյուր 4-րդ մարդ հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ է ունենում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներն են։ Աշխարհում տարեկան 340 միլիոն մարդ, բնակչության մինչև 11%-ը տարապում է դեպրեսիայով, իսկ 50%-ը ենթակա է խանգարման։ Ինչից է առաջանում մարդու հոգու խարանը կամ ընդունված ձևակերպումով ասենք հոգեկան հիվանդությունը։ Պատասխանելու համար մասնագետները մինչև մարդու ներքին աշխարհին անցնելը գլխավոր արտաքին պատճառն են մատնանշում, դա սոցիալականն է։ Նախ ասեմ, որ հոգեկան հիվանդությունները առաջանում են կան արտաքին ֆակտորներ, որոնց ազդեցության տակ կարող է առաջանալ այս կամ այն հոգեկան խանգարումը, և կա էկզոգեն, որ մարդու ներքին խնդիրներն են, ներքին էությունից բխող։ Հոգեկան աշխարհում ի՞նչ է լինում, որ մարդը փաստորեն ինչ-որ բալանսից դուրս է գալիս։ Ուղղում լինում է որոշակի պրոցեսներ, որոնք տալիս են որպես արդյունք հանրության մեծամասնության կողմից ստանդարտների ոչ համապատասխան վարքագծի։ Այն ստանդարտները, որոնք մշակել է հանրության մեծամասնությունը, որ ընդունված է մեր մոտ որպես նորմա, երբ որ լինում է դրա խախտումներ որոշակի, անհետ-հետ վարքագծ ենք տեսնում, ասենք, տեսնում ենք զառանցանք, տեսնում ենք ցնորք, բերում է դրան։
Մասնագետները Հայաստանում հոգեկան հիվանդների թվի մասին որպես կանոն խուսափում են խոսել։ Այդ թիվը շատ մեծ է, պետք չէ հրապարակել, ասաց Հանրապետության գլխավոր հոգեբույժը, ութե եւ դժվարությամբ, բայց բարձրաձայնեց։ Ունենք 44,000 հոգեկան հիվանդ հաշվառման մեջ։ Հաշվառման մեջ, այսինքն գրանցված 44,000 հիվանդ, իսկ որքանն են չհաշվառված, բնականաբար թիվ չեն ասում։ Այլ ուշագրավ փաստ. Ահագնացող է այս հիվանդների թվի աճի միտումը։ In 2006 թվականին հաշվառված է եղել 40,461 հիվանդ, 2007 թվականին 42,350, 2008 թվականին 42,960 հիվանդ, այս տարի արդեն հիվանդների թիվը հասել է 44,000-ի փաստորեն։ Երեսնամյա կինը կարողացավ պատմել, որ վախից է հիվանդացել։ Չհիշեց, թե երբ է հիվանդացել, բայց կարողացավ հիշել, որ մայր ունի, մայրն իրեն լքել է, որովհետև չի կարողացել պահել։ Պատմեց, որ հայրն էլ հոգեկան խանգարում է ունեցել, մահացել է, հորաքույրն է հիմա թագուհուն խնամում, խեղված ճակատագիր ու խարամված հոգի։ Հիմա 60-ը։ Եմի 60-ը։ Հա, 44-ը ծված հաշվում։ Ոչ մի անգամ չի եկել քեզ տեսնելու։ Չէ, բանով մուսիկ նա եկել, մուսիկ։ Փորձել։ Հա։ Մամաթ հիմա երեխաներ ունի։ Ես էլ իր երեխան։ Խմում ես, ինչ ես խմում։ Իվա։ Ուղղակի հարցում։ Բա ինչ ես արթում։ Քեսի։ Հաճախ ես հարցում։ Չգիտեմ, չի չեն երկում, չապատում եք։ Հա դու գիտես, որ այդ, որ հարցում ես, ասեն բժիշկները, որ քեզ տեղեր են նշանակում, բուժում են, այդ լրիվ անտերի ատոցնում։ Հաճախ որ իտիվա, բայց չխման, չխման, չեմ խտի։ Չէ, ասում։ Կավետ է, ուտում որ կավետ է, ուտում որ դիմանար չխման։ Բաղուց ես խանում։ Ես 18 տարիքից։ Ոքե բան է դու։ Տատախած։ Բա ջիջ դրագրոս ուրնաց։ Եկե ես ինձ դրագրոս չա։ Ուի փան հասավ փոթուցի չունեմ։ Եկե ես բժիշկ չեմ ինձ դրագրոս փոթուցի սպա։ Թագուհի մասին հոգեբուժարանի գլխավոր բժիշկը պատմեց, թե վտանգավոր հիվանդ է, փողոցում հարցակում է մարդկանց հատկապես հղի կանանց վրա։ Դա դրի է տալի ինչ-որ ծննդատուն, հարցակում է, այդպես մենը, կոմպոքս կոլեկցիա այս դնումները ծնը, որ գալի հանգարում է, հրեցում է, հղիների վրա է հարցակում է, բան նան բան է։ Բայց որ դուրս եկավ, նորից կգանել է այդ, եթե մենք նա ուղեղը չենք կարող։ Որտեղ ճիշտ է, դա ապահովում չէ։ Նոր ուղեղ դրել։ Այս դեպքերը շատ են, այդ լուծումը որն է, մասացին է, որ խմում ատրսակովից, խմում է։ Այս դեպքերի միակ, ինչոց է դա քրոնիկ հոգեկան հիվանդանոց էր տեղափոխել, բայց այդ որոշակի ուրիշ սոցիալական հարցեր կան։ Նա կարող է տուն ունի, նա ընտանին ընդեղ է տունը ունի մնալու, ընտեքին նա երկրում։ Բայց եթե տուն ունի մեկը, եթե ինք վտանգավոր հասարակության համար, ասենք տան անդամ համար ինձ էր։ Այդ դեպքում պետք է անպայման խնամակալ ձևակերպի,
datanii micioțiune angorțiune că pentru că ce așa. Când am acal de la Chirfimeran, nu e tot tarbire, da? Ca tarbun bateți. Խնամակալն էլ հաճախ չի խնամում հիվանդին, համոզվեցինք հենց հիվանդանոցում, բաժնի վարիչ գլխավոր բժիշկ զրույցի վկան եղանք։ Հոգու ճեղքվածքը տարիք էլ չի հարցնում։ Կարող է խարանել 18-ամյա աղջկա հոգին նրան պարզապես տեսողական ու լսողական ցնորքների գիրկը գցելով։ Ես ձայն տեսիրքները տեսնում ավելի շուտ։ Տեսիրքները տեսնում, ինչպիսի։ Արբեր տեսիրքները տեսնում։ Տարբեր տեսիրքները, ինչպիսի։ Օրինակ եմ մեր համար մի հատ ասա, մեկը ասա, որն ես տեսնում։ Ինչ ես տեսնում։ Որը ավելի շատ ես։ Ավելի շատ վարա քո մեջ։ Որը ավելի ա քեզ շուշուտ հաճախում։ Որ տեսիք։ Ես մենակ ուզում ասեմ, ես հիշում եմ ինձ այն օրվանից, երբ որ խանութում ես աշխատել։ Այո։ Բայց հետո ճիշտ ասած ես որոշել էի, որ քանի որ մաման մայրիկս ու տատիկս վատ էին տանը, ես մի տեսակ շատ վատ անհանգիստ էի անընդհատ, այդ ժամանակ որոշեցի գնամ իմ հորաքրեջ տանը ապրեմ։ Տեսիլքները այդ օրերին եմ տեսել, այդ հորաքրեջս մահվան տատիկիս ու մայրիկիս վատ լինելու պահով, այդ ժամանակ եմ տեսիլքները, որ ասենք զարթնում էի, ինչ-որ վատ էներգիա, ինչ-որ վատ անխազգացում ունեի։ Ու ինչ էիր մտածում։ Ու մտածում էի, ու հիմա էլ մտածում եմ, որ այստեղ ավելի լավ եմ ես ինձ զգում։ Այո։ Քան տանը։ Այստեղ։ Քան տանը։ Ես ուզում եմ ուղղակի այստեղ մնալ,
անկախ ամեն ինչից, ուղղակի մեր տանուտնորդը, որ միշտ լարված է եղել, ասենք։ Իզիցուն է դոչը, բայց եկա սորվանից, մինչև այսօր դու տարբերություն տալիս ես վիճակի մեջ, փոփոխություն, տարբերություն, զգում եմ։ Ինչո՞ւ, այն ինչո՞ւ ես զգում տարբերություն։ Տարբերությունը զգում եմ, որ ես ասենք պատվանից դուրս եմ նայում, գարունը, սիրուն ծիտիկները ծլվլում են, ինձ շատ լավ եմ զգում ինձ լավ։ Իսկ ավելի հանգիստ չես, հոգեպես ավելի հանգիստ չես տեղաց օրերի ընթացքում։ Չէ։ Բուժում ասած է, պարոն Թորոսյան, 100% վերականգնվող հիվանդությունները հոգեկան խանգարումը։ Եթե ես չեմ կարող ասեմ, որ որևէ հիվանդություն 100%-ով վերականգնվում է կամ չի վերականգնում, սա վիրաբուժական միջամտություն չէ, որ ասենք կույրաղիկը վիրահատեցին և այս պրոբլեմը վերացավ։ Մոր ու տատի որ խնդիրն է, որ լարել է տան մթնոլորտը, աղջկան բերելով հոգեկան անհավասարակ շիր վիճակի։ Բժիշկը ասաց, թե հետո կիմացվի, երբ լավացում նկատվի ու նա կարողանա հիշել կատարվածը։ Իսկ զրույցի ընթացքում ոչ միայն դեպքերն էր դժվար մտաբերում, այլ մի պահ նույնիսկ լրիվ կտրվեց աշխարից։ Դու բնավորությամբ հասկացանք ես, դարձել ես կասկածամիտ։ Ես կասկածամիտ չգիտեմ դարձել եմ, թե չէ, բայց գիտեմ նաև, որ ես ուտելիքից հրաժարվում եմ, որովհետև… Ինչ։ Պատմի։ Որովհետև ինչ։ Голоса. Ты не знаешь? Вот сейчас. А то я вас все. Подсакаем вот. Мы их подсакаем. Думаешь, что я слышу? А я серьезно, так он сражал, мы город это. Ничего. Ուտելուց հրաժարվում էի, որովհետև… Ինչ որովհետև… Հիմա ով ա քեզ արգելում, որ դու դա մեզ ասես։ Ինչն ա քեզ արգելում, որ դու մեզ ասես այդ բառը, թե ինչու դու զմվելուց հրաժարվում էի։ Չեմ կարողանում խոսել։ Ինչու, ով չի թողում, որ խոսես։ Խանգարում ենք ես, հա? Ով ա խանգարում, որ դու խոսես։ Ինչն ա խանգարում։ Արգելում ենք ես խոսալ։ Ես ասում գնամ։ Հայրը օգտագործում ա խմիչք։ Մայրը և հայրը բավականին տարիքով մարդիկ են, միակ էտ երեխին են։ Մայրը ոչ մի բան չի նկատել, նա իրոք գնացել է մորաքրոջ տունը և մորաքույրը նկատել է, որ մեր հիվանդը քայլում է միայն մի գծով, խալում մի գծով, ըստեղ ընդեղ և 10 օր ըստ մորաքրոջ, որին ես ավելի շատ եմ հավատում, քան ստեմ մորը, նա 10 օր տանը չի քնել, նա քայլել է։ 3 եկավ մայրը, մորաքույրը և որոշ բարեկամները, շատ լավ ընդունեց իրանց, չնայած մոր դեմ նեգատիվ էր տրամադրված։ Նուբարաշենի հոգեբուժարանի կանանց բաժանմունքում 40 մահճակալ կա, 40-ն էլ զբաղված են։ Բաժնի ղեկավար Աննա Տերազարևան չգիտի ինչ անի հիվանդների հետ, որոնք պարզապես տեղ չունեն։ Մի մասը գնալու է, մի մասը անցնում է հարկադիր բուժում, մի մասը չունի, կորցրել է սոցիալական կապերը, չունի ոչ մեկը, ոչ կտրած քրոնիկ հոգեկան, ոչ կարած փողոց դուրս գցես, ոչ մի բան։ Հիվանդանոցի տղամարդկանց բաժանմունքում էլ վիճակը խոսուն է վատ իմաստով։ Այստեղ էլ 40 մահճակալով բաժանմունքում հենց 40 հիվանդ էլ կա։ Շիզոֆրենիա անունով հիվանդությունը ամենատարածվածներից է։ Մեր տարիքով ստեղծում է խառան շփոթություն։
Իսկ այդ խառնաշը պոտությունից է մայրսը մի տեղ վնասվում, մի տեղ հայրսը վնասվում, ես ընդնում եմ իրավիճակի մեջ։ Եվ նեղացնում ծնողներից, ոչ կոպի ձևով։ Ինչպես։ Այնպես ասես։ Ճիշտ ասես։ Ճիշտ ասես։ Ոնց։ Ապատրելով, հայրենիքով, կարիք ամուս դարձնելով տունը, բայց մարմնական վնասված չեմ հասցնում։ Կին, երեխաներ չունես։ Չունեմ։ Չես ամուսնացել։ Ոչ։ Բժիշկներն էլ ավելացրին, թե գտալով փորձել է հոր աչքը հանել, մորը ոտքով դաժանցեցի է ենթարկել։ Հետո իհարկե հիվանդանոցում, երբ վիճակը համեմատաբար լավացել է, հասցրել է մորից ներում հայցել։ Ինչ է լինում այս հիվանդների հետագա ճակատագիրը, հիվանդանոցից դուրս գալուց, տուն վերադառնալուց հետո։ Բուժման կարգով 24 օր են նրանք հիվանդանոցում մնում, հետո հսկողության տակ են լինում, փորձում են հանգստացնել բժիշկները։ Մեկ հիվանդին բուժելու համար, պահելու համար 24 օր պետական բյուջեն որքան փող է տրամադրում։ Եթե բավարար է ձեզ, թե գիտեք, առողջապահության ոլորտում երբևիցե գումարներ չեն կարող բավարար լինել, բնականա։ Անցած տարվա տվյալներով մենք մեկ հիվանդի օրեկան սուր բուժման համար, սուր դեպքերի բուժման համար 4950 դրամ էր օրեկան գումարը, որ նախատեսված էր հիվանդի բուժման համար։ Ու դրա մեջ մտավ և շենքշինությունների պահպանությունը, և գույքի ձեռքբերումը, և դեղորայքի ձեռքբերումը, և սննդի ձեռքբերումը, և աշխատավարձը, որ ստանում են աշխատողները։ Գիտեք, բավարարում էր անկանոն, որ մեր միջին աշխատավարձը մոտ 55-60 հազար դրամ էր, դա քիչ չէ, բժիշկների աշխատավարձը, մասնավորապես բժիշկների միջին աշխատավարձը 55-60 հազար մոտ ստանում են բժիշկների աշխատավարձը։ Իհարկե, որ մտածում ենք ցանկալի որպեսի դա կրկնապատկվի կամ հեռապատկվի, բայց ելնելով վիճակից հիմա բնականա։ Կրկնապատկվելու դեպքում որ կետան հիվանդների թիվը կկրճատվի։ Գիտեք, եթե մենք կարողանանք ստեղծենք ավելի լավ պայմաններ, իհարկե, հիվանդների թիվը չի կրճատվի, հիվանդները ստացիոնարի պայմաններում քիչ կստանան բուժումները։ Ես 31 թվից եմ հիվանդ, բայց այսպիսի երևույթներ իմը չի հասկացել։ Այն ժամանակ ինչ երևույթներ։ Իսկ 91 թվին ինչ եք եղել, որ հիվանդացավ։ Գումարի մի ձևակոշումը պատկի դա, գումարի խաղաձև ադակոշում պատկի դա, ամբողջ է թարևան ու առատատ ուզում էին մեզ առատատ կցած դինեի, պահանջում էին, որ մենք մեր տուրը պնակարը թողն էին երասում էին գնանք։ Ինչպես հարևանում հետերին հարվել էին։ Մենք ընդհարվում էին երբի։ Մենք ընդհարվում էին երբի։ Որքան էլ բժիշկները համոզեցին հիվանդին, թե ինքն արդեն լավ է զգում և շուտով արդեն դուրս է գրվելու, միևնույն է, նա չհամոզվեց։ Ավելին, մեզ խոստացավ նկարահանում կազմակերպել ու իր տեսածն ու լսածը տեսախցիկով մեր հետ ֆիքսել։ Հարգելի կրեսպատներ, ուզենամ դուք լավրը խաչկրն է, որ ձեր կոզիան դուպտով է, ես որ դուս գրեմ, մոտական ժամանակը կավաստացու, ես դուս գրեմ, մենք կհանդիպենք, մենք, ձեզ կեր ավիրեմ, դուք ձեր է կամերով նիտակ ու կնեկարեք։ Մեզ մոտ պարկած էր, երբ որ պտի դուրս գրվեր են ժամնակ հարկադիր, որովհետև մենք սրսկեցինք, իրամբուժեցինք, դուրս էր գրվել, ուրեմն այդքան լավ չեր էր ժամանակ, մայր է կավ ստիպեց տարավ, նա զանգահարեց բուժակին և սպարնաց, որ դու ժորային, դու չես ապրելու այլևս, դու ինձ սրսկել ես, դու ինձ վնաս ես հասցրել, նույն այդ օրը զանգվեց ինձ տուն, Լաուրա, դու չի գիտեմ ինչպես ես ծնվել, բայց ինձ ձեր կողքը մեռնես։ Ինքը։ Քանի հիվանդ ունեք հիմա։ 40։ Այսինքն ընդդվել եք 40 ստեղ։ Հա, 40։ Բոլոր բաժանումներում հիվանդները լրիվ են,
Հարասնամյա տղամարդը մինչ այս երկու անգամ է հարկադիր բուժում անցել։ Հարկադրաբար ոչ օժարական բուժման կարգը հոգեբուժական օգնության մասին օրենքն է սահմանում։ Չի ուզում նա բուժվել, բայց մենք տեսնում ենք, որ նա տարապում է քրոնիկ օգիկար հիվանդությամբ եւ վտանգ է ներկայացնում իր կապ շրջապատի համար։ Որպես հոգեբուժներ հանձնաժողով է կազմում հիմնական ղեկավարի կողմից, հանձնաժողովը գրում է իրեն եզրակացություն, ներկայացնում է դատան, դատավորը գալիս է անում է դատական նիստ հիվանդի ներկայացությամբ, հիվանդի ներկայացուցիչի ներկայացությամբ եւ որոշում է կայացնում նա կարիք ունի ստանալու ոչ օժարական բուժում, թե ոչ։ Դա ընդ որում ասեմ, բայց այս դեպքում դատանը կարող է սուբյեկտիվ որոշում կայացնել։ Չէ, նույնպես որոշում չի կայացի դատան, իսկ նա ուտել հավական ուժ մարդիկ են, նա այսօրվա վիճակում օբյեկտիվ են։ Դատարանը վճռում է ինչ, հանձնաժողովը ճիշտ է վարվում, որ ուժը կարիք ունի արդյոք տվյալ անձ ոչ օժարական հոսպիտալացման եւ բուժման։ Այդ դեպքում դատանը որքան օբյեկտիվ կարող է լինել ու ճիշտ որոշել, կարիք ունի բուժման թե չունի բուժման տվյալ հիվանդ։ Դուր դսելով արգումենտացիան բժիշկների, հիվանդի, հիվանդի դատապաշտպանի, եթե կարիք կա կամ հիվանդի ներկայացուցիչի, նա վկայ սուտ իզր հանգման, ոչու բոլոր դատական իստեջի ժամանակ։ Ընդհանուր հարկադրական բուժման բաժանմունքից բացի, Նուբարաշենի հիվանդանոցում է նաև հատուկ հարկադիր բուժման բաժանմունքը, այստեղ արդեն պայմանները այլ են, հատուկ մասնաշենքը հատուկ պարսպով, ճահավանդակներով ու հսկիչ կետով է մյուսներից առանձնանում։ Հիվանդանոցի գլխավոր բժիշկը կտրուկ արգելեց այստեղ մտնել, վտանգավոր է ասաց, այստեղ սովորական դեպքեր չեն։ Օրինակ սպանություններ, ծանր մարմնական վնասվածքներ։ Շատ ունենք այդպիսի մարմնականներ։ Կա։ Թիվ։ Տենց կոնկրետ թիվ ձեզ, եթե շատ է հետաքրքրում, կարամ ասեմ, որ այդ բաժանմունքում այսօր գործում է մոտ 60։ Այստեղից դուրս գալն էլ հեշտ գործ չէ, ամիսներ ու տարիներ է տևում դատարանի մասնակցությամբ։ Հատուկից տեղափոխում են ընդհանուր բաժանմունք, այստեղ էլ երկար բուժման ճանապարհ են անցնում ու հետո միայն դատարանն է որոշում ընդունում արտահիվանդանոցային բուժման թույլտվության մասին։ Որքան մարդ է դուրս եկել Նուբարաշենի հիվանդանոցի հատուկ տեսակի բաժանմունքից, գլխավոր բժիշկը չասաց, բայց պատմեց օրինակ, որ այստեղ կան մարդիկ, որոնք ոչ թե մեկ, այլ երկու կամ ավելի մարդ են սպանել, 80-ամյա մի ծերունի էլ խանդի պատճառով կնոջն է սպանել։ Ու այս օրինակ հիվանդների թիվը այս բաժանմունքում հասնում է 6 տասնյակի։ Դատահոգեբուժական և ռազմաբժշկական փորձաքննություն հենց այս հոգեբուժարանում է անցկացվում։ Թե որքան արդարացի և օրենքի տարին համապատասխան է անցկացվում, դա առանձին քննության հարց է։ Այսօր հասցնենք արձանագրել ահազանգող թվերը։ Ռազմաբժշկական փորձաքննություն անցածների, այսինքն զինվորական ծառայությունից առաջ հետազոտվածների 30%-ը, ըստ գլխավոր բժշկի, այս տարի հոգեկան հիվանդ է եղել։ Դուրս գրումները և ընդունումները կատարում են ամեն օր, գիշեր, ցերեկ։ Դատահոգեբուժական փորձաքննություն, այսինքն դատարանը անում է ռազմաբժշկական փորձաքննություն, արգոն զինկոմիսարիատները, այս տարվա մեջ ռազմաբժշկական փորձաքննության մոտ 250 Եվ որքան են հենց հոգեկան հիվանդության ախտորոշում ստացել։ Շատ չեն, մոտ ուրապես մի 30%։ Դատա հոգեբուժական փորձաքննության ենթարկվել են մոտ ուրապես 20-25%։ Հոգեկան հիվանդների թիվը հանրապետությունում աճում է, ու այդ աճը չի կանգնում։ Հոգեբուժները տագնապած են, նրանցից եւ ոչ մեկը հիվանդության առաջացման ստույգ պատճառ չասաց։ Պատճառները կարող են տարբեր լինել, ասացին, իսկ հիմնապատճառներից գլխավորը մասնագետների պնդմամբ սոցիալականն է։ Սոցիալական ամենատարբեր խնդիրները, որ կարող են խաթարել մարդու ուղերի աշխատանքը, առմիշտ դառնալով մարդու հոգու խարանի հեղինակը։